Ժորժան, հիմա բերեք սկսենք, մարդիկ ովքեր մեզ կմիանան ու շուտ կարող են հետո նորից դիտեն այս հաղորդումը, այս եթերը, շատ կարևոր ինֆորմացիա Ժորժան, անցած անգամ ձեզ պատմեցի, ասեցի, որ հները այցելում են սահմանամերձ այդ տարածքները և փորձում են վախ և սարսափ ներմուծեն ապրող ժողովրդի մեջ, որ ձեր հողերը տալու է Նիկոլը։ Բացատրեցի, որ դա աբսոլյուտ իրականության հետ ընդհանրապես կապ չունի, սադրանք է և սադրանք է ոչ միայն Նիկոլի դիմաց, այլ հենց այդ ժողովրդի դիմաց, որոնք սահմանամերձ գոտում են ապրում, որ այդ տարածքներում հիմնականում ապրում են ոչ ապահովված ընտանիքներ, ասենք աղքատությունը մեծ է այնտեղ և մարդիկ իսկապես ընկճվում են և այդպիսի լուրեր են լսում, բայց այդ լուրերը տարածողներին դրանք միտումնավոր են անում, հասկանում են, որ այնտեղ առաջի հերթին սահմանի պրոբլեմը կա, երկրորդ հերթին փողի պրոբլեմ կա, այսինքն եթե կաշառվող կա, կարող են այնտեղ կաշառեն։ Ուրեմն հիմա մի հատ կոնկրետ դեպք և տեղ, Ոսկեպար գյուղ, գտնվում է Ադրբեջանի սահմանի մոտ և սովետական ժամանակներում վերևը Ադրբեջան, ներքևը եղել է փոքրիկ գյուղ, Ադրբեջանի անկլավ, որը հիմա շահագործվում է Քոչարյանական, Դաշնակ, այսինքն հիմա դրանք նույնն են։ Գնում են այնտեղ, կոնկրետ տեղ եմ ասում հիմա, անունը տալիս են, Ոսկեպար գյուղ, գնում են և սադրում են, մարդկանց հայտարարում են, հորդորում են, որ ձեր հողերը հեսա Նիկոլը տալուց է ադրբեջանցիներին։ Ուրեմն մինչև այս թեման ավելի հստակ ասեմ, միանգամից ասեմ, Հայաստանի Հանրապետության ոչ մի սանտիմետր, ոչ մի մետր, ոչ մի կիլոմետր, ոչ մի միլիմետր, ոնց ասեմ էլ, չի տրվելու Ադրբեջանին, չի տրվելու Ռուսին, չի տրվելու ոչ մեկին։ Հայաստանի Հանրապետության ցանկացած սանտիմետրը դա Հայաստանի Հանրապետությունն է։ Տիրապետելու ձեր գյուղի Ոսկեպարի ժողովուրդ, ձեզ եմ ասում, ձեր գյուղի հողերը, որոնք Հայաստանի Հանրապետության մեջ են, սովետական քարտեզներով մինիմալ մնալու են Հայաստանի Հանրապետության տարածքում, ձեր գյուղը մնալու է ձեզ։ Դա ինչ է նշանակում ձեր գյուղը տալու են կամ ինչ-որ հողեր տալու են, ինչ ապուշություն, դրան ոնց կարելի է, ասենք, դրանց ոնց կարելի է տեղ տալ նույնիսկ, որ կան ձեր գյուղը ինչ-որ այդպես բան ասեն։ Հասկանում եք, Ժորժ ջան։ Երկրորդ, անկլավների մասին ասեցինք, խոսացինք, դա էլ բացատրեցի։ Ադրբեջանը չի ուզում ինքը այդ անկլավների քայլը անի սկի, ոչ թե միայն խոսում են, որովհետև նա հասկանում է 7-ից 8 անգամ ավելի հող պետք է Հայաստանին տա, եթե այդ խոսակցությունը գնա։ Նրանք ուղղակի դա չեն անելու, այդ փոխանակումը անկլավների, մենակ Արցախաշենի մասին չի խոսքը։ Այն տարածքները, որ հիմա հսկողության տակ է Ադրբեջանի, պետք է անցնի Հայաստանի, եթե այդ ձևի փոխանակում լինի։ Իսկ եթե թեկուզ փոխանակում լինի, Ոսկեպարը չի անցնում Ադրբեջանի, Ոսկեպարը հայկական հող եղել է և միշտ էլ մնալու է։ Ոսկեպարի դաշտերը, որոնք Ոսկեպարի մեջ են և ոչ թե ասենք Արցախի մեջ են եղել կամ չգիտեմ որտեղ են եղել, սենց թե նենց ցանկացած պարագայում մնում են Ոսկեպարի մեջ։ Հասկանում եք, Ժորժ ջան։ Ախր այդ սահմանների գյուղերը և ժողովուրդը, ձեր սահմանները միշտ եղել է հարակից, ասենք այդ ադրբեջանական հողերի, սովետի ժամանակ, սենց ասեմ։ Հասկանում եք, ոչ մի խոսակցություն չի եղել հողերի գնա, ինչի պիտի հիմա լինի, և նորից կրկնում եմ, ոչ փաստաթղթով, ոչ խոսակցությամբ, ընդհանրապես չկա այդպիսի բան, որ ինչ-որ հողեր պետք է հանձնվեն Ադրբեջանին։ Հողերի մասին, այդ հողերի մասին խոսակցություն չկա սկի։
Այսինքն միտումնավոր գալիս են սադրում են, իսկ ձեզ ասեցի սադրիչների հետ ոնց են վարվում։ Нет, спасибо, իրանց լեզվով, որովհետև դրանք ովքեր գալիս են, դրանք զակազ են անում Կրեմլի եւ իրենց ընկերոջ Բաքվի։ Нет, спасибо, այդ լեզուն կհասկանան, իսկ եթե չեն հասկանում, լարում եք։ Էտա մնացեք, գան ձեզ ձեր տնում, մի հատ էլ ասեմ, որ հեսա թուրքը գալու է ձեր տունը տանի։ Բեկալի, կամ ինչ-որ Նիկոլը չլինի, Կոկոլը լինի, Հայաստանի Հանրապետության ոչ մի սանտիմետր, ոչ մեկ չի կարա տա ոչ մեկի։ Համենայն դեպս Նիկոլը երբեք դա չի անի, որովհետև Նիկոլը ազնիվ մարդ է։ Նիկոլը կռվել է հողի համար։ Եթե Անտեր Պետրոսյանը, եթե Ռոբասերժները ստորագրել են, որ ասել են հողերը տան, Նիկոլը երբեք չի ասել հողը տան։ Նիկոլը կռվել է։ Այն ժամանակ, երբ Ադրբեջանը հարձակվեց, կարար հողերը տար հանգիստ կյանք վարեր։ Չարեց մարդը, կռվեց, ու մինչև հիմա պատերազմ է գնում։ Դա էլ եմ ասել։ Կապիտուլյացիա չկա, Նիկոլը չի պարտվել պատերազմը։ Հասկանում եք, այդ կռվի այդ դրվագը, այո, վատա վերջացել մեր համար մինչև հիմա։ Եթե պարտվել ենք, ինչի չկան ինչի է Ադրբեջանը կռվում, ուզում է ներս մտնի։ Պատերազմը շարունակվում է, հասկանում եք դուք, Ժորժ ջան։ Ուղղակի հիմա խաղաղ է ընթանում պատերազմ, որովհետև մենք ունենք Նիկոլ, ունենք մարդ, որը Ֆրանսիային, Ամերիկային տարա մցրեց ու հանդարտեց այդ Ռուսի ու Թուրքի հարձակումը Հայաստանի վրա։ Չի թույլատրում, որ պատերազմ լինի մեր երկրում։ Ցանկացած սադրանքին ճիշտ պատասխան, ճիշտ լուծում տվեց։ Ոսկեպար, համայնք, գյուղ, Ժորժ ջան, Հայաստանի Հանրապետության պատկան մարմինները ձեր կողքին են։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ձեր կողքին է։ Սփյուռքը ձեր կողքին է։ Անկոտրելի եղեք, դուխով եղեք, ձեր հողերն է, ձեր հողերը ոչ մեկին չի պատրաստում տալ, չենք էլ թույլատրի։ Ես անձամբ չեմ թույլատրի, իմ չափերով չեմ թույլատրի, որ Հայաստանի Հանրապետության մի սանտիմետրը տան ինչ-որ Ռուսին կամ Պողոսին կամ Պետրոսին, Թուրքին, են էլ Թուրքին։ Ոչ մեկ չի թույլատրի, ես այտենց հայ չգիտեմ, որ կասի եկեք տարեք այդ հողերը, ինչի մասին է խոսքը։ Իսկ նրանք ովքեր Ռուսի զակազ են անում, Թուրքի զակազով գալիս ես, փորձում են ասեք ձեր հոգիները շեղեն, ձեր ուղեղները շեղեն, դուք շեղվող չեք, դուք հայ եք, դուք առյուս տեսակն եք, մի տրվեք այդ սադրանքներին։ Нет, спасибо, պատասխանն է, երկրորդ անգամ Դավիթ են անում, լարեք դրանց։ Ժորժ ջան, բոլոր սահմանամերձ համայնքներին է վերաբերվում, չթողեք, որ ձեր վրա հոգեկան ճնշում գործադրեն, ֆիզիկապես չեն կարող արդեն, որովհետև Փաշինյանը դրանց սանձել է, դրանք ոչ ուժ ունեն, ոչ զենքերը արդեն ունեն, այն որ ժամանակին ունեին, ոչ էլ այդ իրանց լկտիաբար այդ պարլամենտ, գյուղապետ, չգիտեմ այդ, դրանք արդեն օրեցօր քչանում են, այնտեղ էլ ովքեր որ կան պատկան մարմիններում հներից, դարձի եկեք, ժողովրդի ցասումը, ժողովրդի ջղայնությունը, ժողովրդի զայրույթը, դրանից ահռելի երևույթ չկա մարդու համար մոլորակի վրա։ Ուշքի եկեք, պատմություն կարդացեք, հասկացեք, Ֆրանսիային մի հատ նայեք, հեղափոխությունը, Նապոլեոնը երբ եկավ, մի հատ Գերմանիային նայեք երկրորդ համաշխարհայինը, մի հատ նայեք, տեսեք այդ մենշևիկ բոլշևիկները ինչ արեցին, ժողովուրդը երբ ոտի է կանգնում, հասկանում եք ինչ է կատարվում։ Շատ վատ բաներ է կատարվում հիմնականում ձեր համար, թալանչիների, մանանչիների համար, ուշքի եկեք։ Ժորժ ջան, հազար ներողություն, եթե մի քիչ էմոցիոնալ այս հարցին մոտեցա, ուղղակի կարծում եմ, որ ազնիվ չի սահմանամերձ մեր հայրենակիցների նկատմամբ այդպիսի ոտնձգություն անելը։ Հասկանում եք, գնա սահմանի մոտ ապրող մարդկանց, որոնք արդեն ինչ-որ միտեղ ասենք ուշադիր են, որ հանկարծ թուրքը չկա, գնաս այդպես բաներ ասես, միտումնավոր,
աթոռի համար։ Տականքությանն էլ, տականք լինելուն էլ չէ սահման կա։ Այդ դաշտաններն ու այդ դաշնակներն ու այդ Քոչարյանը միասին այդ սահմանները արդեն մի քանի անգամ անցան։ Ասել եմ ամիսներ առաջ Ջորջան, նրանք ովքեր ինձ հետևում են, ախր հասկանում եք, ես մարգարետ չեմ, ես ուղղակի տեսնում եմ այդ ճանապարհը, որ գնում ես, դրան ա տանում։ Ամիսներ առաջ ասեցի, ժողովուրդը ոտի ա գալու, կանգնելու, սկսելու ա չափալախի ձեզ։ Ծեծեր, բաներ, դա լինելու է այդ ճանապարհը, որ գնում եք։ Չհասկացան նրանք։ Ասեցի, ժողովրդի հետ չի կարելի այդպես վարվել։ Եթե ուզում եք ժողովուրդը ձեզ ընդունի, պետքա սիրվելով, ոչ թե վախեցնելով։ Այդ 90-ականների սիստեմը, որ գնում վախացնում եք։ Գնում եք ասում եք հողը կտանք կամ ի՞նչ է նշանակում, հեսա ուժի գանք սաղից սպանենք։ Հասկանում եք։ Գնան մարդուն ասեն, հեսա ընտրությունից հետո մենք ենք գալու, քեզ սպանելու ենք, կամ ձեր գյուղին վառելու ենք ձեր գյուղը։ Ժողովրդի զայրույթին, եթե արժանացաք, ու դա արդեն սկսվել է արդեն։ Դրանից վատ բան չկա, ես չեմ ուզում, որ իմ երկրում այդպիսի բան լինի, բազմիցս ասել եմ, բայց այս ճանապարհը, որ դուք բռնել եք հներ, դրան ա տանում, մի արեք, եւ Փաշինյանի ոտերը ընկեք, պաչեք, որ ես իրա թավիշով ձեզ փրկեց մի քանի ամիս, բայց Փաշինյանն էլ սրա դեմը չի կարողանալու առնի, ժողովուրդը եւ ոտի կանգնեց, հասկանում եք, զայրույթով, Փաշինյանը, որը հզոր մարդ է, ինչքան ուզում է հզոր լինի, ժողովրդի դիմաց նա մրջուն է։ Ինչի մասին է խոսքը։ Ժողովրդի զայրույթին չարժանանաք։ Դա լավ բանի չի բերում։ Սահմանամերձ գոտիները հանգիստ թողեք։ Այդ մարդկանց հանգիստ թողեք։ Մի գնացեք Անդորա ավելի խառնեք, արդեն թուրքը կանգնած է իրանց այդ սահմանին եկեղ կանգնել է իրանց հողերի վրա, հələ մի բան էլ մտել են ներս։ Մի գնացեք այդ մագոնը, գնաք կողները կանգնեք, դուխտակ ասեք, գիտեք ինչ կա, կողդ կանգնած եմ, ստեղ մարդ չի մտնելու, զենքը վերցնես կգամ կողդ կանգնեմ, կռնենք միջև վերջի մարդ։ Գնացել էլի նո, պատերազմի ժամանակն էլ եք անում, այս մեկ 44 օր գնացիք, հա, պոստերը տված, հա, ծախած, հա, փախեք, նույն բանը հիմա կատարում է, դավաճանությունը նույնը անում եք։ Ժողովրդի զայրույթը, նորից եմ ասում, հայ ժողովուրդը ասել են բազմիցս իմաստուն ազգ է։ Փոքրից ծնված օրվանից 3 ամսական երեխու աչքերի մեջ նայում ես, իմաստություն եմ ես տեսնում։ Բայց զայրույթ չլինի ժողովրդի մեջ, դա սարսափելի բան է։ Ես սարսափում եմ ձեր համար հներ։ Մի արեք դա։ Ուղղակի շունենք, գելենք, հայեք։ Չեմ ուզում, որ վատ բան լինի, բայց դուք դրան եք տանում։ Բախումների, բայց սխալվում եք, ձեր վնասին է լինելու, շատ մեծ հաշվով, մի արեք դա։ Ռուսի պատվերը, որ անում եք, Քոչարյանը ռուսի մարդն է, հասկանում եք, ռուսի ագենտն է, ոնց եք ուզում ասի, ինչ է, ոնց ուզում եք ասեք, ռուսինն է, ռուսի ստրուկն է, ռուսի սիրածն է, ռուսի, ոնց ուզում եք ասեք, այդ ռուսինը մեջից չեք կարող հանեք։ Դաշնակները, Քոչյանի մանգլավիկները ռուսի համար են հիմա աշխատում։ Մի թույլատրեք, Ջորջան, որ գան անեն այս սև գործը, որը ռուսը ինքը իր ձեռով չի ուզում անի, ադրբեջանցու հետ։ Ռուսը ազգի մասին չի խոսքը, ռուս ազգը մեր ընկերն է, ռուս մարդը լավ մարդ է։ Կրեմլի մասին է խոսքը, նրանք ունեն շահեր, իրենց շահերը առաջ են տանում։ Ու տանում են դա հենց այդ տեսակի կերպարներով։ Մի թույլատրեք դա։ Ջորջան, սա ասելով հանդերձ, հիմա մի հատ այդ Ռուսաստանի եւ Մոսկվայի շահերի մասին ես խոսամ, որ մենք հասկանանք, որ դա բան չի, անգլերեն ասում են nothing personal, էդի անձնական ոչ մի բան այնտեղ չկա, այնպես չի, որ Կրեմլը սիրում է հային չի սիրում, շահերի հարց է։ Ուրեմն սենց, Ջորջա, տեսեք, Ռուսաստանը աշխարհի հարթակում պայքարում է Ամերիկայի դիմաց, որովհետև նա իրան տեսնում է աշխարհի երկրորդ ուժը, Ամերիկան տեսնում է իրան աշխարհի առաջի ուժը։
Ռուսաստանը ուզում է ուժեղանա, որ Ամերիկային կարա դիմակայի ու ասեմ ավելին ուզում է համար 1 լինի։ Երբ որ համար 1 ես, այդ վտանգը ուրիշ տեղից ավելի քիչ է, որովհետև քեզնից վախենում են։ Երբ Թրամփը եկավ, Թրամփին էլ գիտեք, օգնեց Ռուսաստան տարբեր ձևով բան բերեցին։ Թրամփը եկավ Ամերիկային հետ քաշեց աշխարհի հարթակներից։ Այսինքն ազատություն կար Ռուսին, ազատություն կար Թուրքին, ինչ ուզում անում էին, որովհետև Ամերիկա չկար։ Շերիֆը տունը չէր, տարածքում չէր։ Ու սրանք ամեն ինչ անում էին, որ մնար Թրամփը։ Ամերիկայում չստացվեց նրանց մոտ, որ Թրամփը մնա։ Թրամփը դուրս եկավ, բայց միջև այդ նրանք հասկանում էին, որ այդ ընտրությունների ժամանակ խաղաքարտերը պետք է օգտագործեն, որ կարող է ինչ-որ բան փոխի ու արեցին։ Այս Հայաստանի պատերազմը մեկն էր Արցախի։ Արեցին ու փոխվեց, Բայդենը եկավ։ Բայդենը հիմա եկել ասում է, ես վերադառնում եմ աշխարհի հարթակ ու իմ տեղը, որ ես ունեի, պետք է հետ վերցնեմ։ Ռուսաստանը ասում է, չէ։ Ես արդեն ունեմ, ասենք, Սիրիա, ես ունեմ Թուրքիան, ես ունեմ SCN-ի։ Բայց Բայդենը ասում է, ոչ, մենք վերադառնում ենք, վերցնելու ենք, հələ մի բան էլ ավել։ Հասկանում եք, նրանք պայքարում են իրար հետ։ Հիմա այս արանքում այդ պայքարի այդ շախմատի դաշտի այդ քայլերից մեկը մի մասը, ասենք այն աչկոմի անկյունը, որ կռիվը գնում է, դա Հայաստանն էր, Արցախն էր եւ Ադրբեջանն էր։ Ռուսի քայլը մեծ մի հատ հաշվով մի հատ նայեք, այդ Օդակաբեյ, այդ Մաքսային այդ բանը, խումբը 4 հատ Ղազախստան, Հայաստան, Բելարուս, Ռուսաստան, հասկանում եք Հայաստան, նա փորձում է ընդլայնի դա, մեծացնի, ու նրա պլանների մեջ կար Լավրովյան պլանը հենց հստակ դա է, որ Ադրբեջանին բերեն տուն, Սովետ 2.0, բացատրել եմ 1000 անգամ, որ նրանք Սովետ են ուզում, բացի դրանից, որ նրանք են Սովետ ուզում, ասեմ սա, Արևմուտքն էլ է Սովետ ուզում, բայց սրանք ուրիշ տեսակ Սովետ են ուզում, ավելի արևմտյան, ավելի հնազանդ, հասկանում եք, Սովետ 2.0 գալու է ուզած չուզած։ Այդ խումբը որպես Եվրոմիություն լինելու է այդ տարածքում, բայց թե որ օրենքներով եւ որ սահմաններով, դա արդեն որոշվում է հիմա դրա մեջ մենք կարող ենք որպես երկիր դերակատարություն ունենալ։ Ու Փաշինյանը դա անում է։ Այն ժամանակ, երբ Ռոբը ասում է, ռուսը ոնց ուզի տենց է, այնի ճիշտ է կարծում, Փաշինյանը ասում է, ոչ, մենք ունենք երկիր, մենք ունենք պոզիցիա, մենք չենք որոշում տարածաշրջանը ոնց է, բայց մենք որոշում ենք, որ ոնց անենք, որ լավ լինի մեր համար։ Ու այո, դա այդպես էլ կա։ Ուրեմն Ռուսաստանի քայլերը, որ նա տեսնում է, ու պլանավորել է, նա է, որ Ադրբեջանը միանա նրան։ Սովետի տիրույթում, որը կար, նա փորձում է բոլոր երկրներին միացնի։ Հայաստանին ուներ տարիներ, Ադրբեջանի փորձում էր, չէր ստացվում։ Հիմա ստացվեց, բայց հիմա ստացվեց, այն բանով ստացվեց, Ադրբեջանը ստացվեց, բայց Հայաստանի պլանը, դե գիտեք, Փաշինյանի փուրը կտային, պատրաստից հետո կսպանեին, ժողովուրդը կաներ, քոչը կգար, ու ինչ կդառնար Ադրբեջանը Ռուսաստանի կողմ, Հայաստանը Ռուսաստանի կողմ, Արցախը ռուսական լրիվ եւ Հայաստանը իհարկե կզրկվեր Մեղրիից։ Լավրովյան պլան։ Իսկ դա ոնց էր աշխատում, շատ հասարակ։ Մեղրին փոխանակում էին Արցախի հետ, որ արդեն Քոչարյանը տարիներ առաջ պլանավոր է, պայմանավորվել էր եւ սպարապետի սպանությունը արդեն տեղյակ եք, եթե սպարապետը մնար, այդ պլանները լրիվ ձախողվելու էր, ինչ-որ միտեղ ձախողվեց, բայց այդ սպանությունով կարողացան հետաձգեն, որ հետո անեն էդի։ Ու հիմա այդ պլանը, որ Մեղրին փոխեն Արցախի հետ, ու Արցախը չդառնա անկախ կամ Հայաստան, Արցախը դառնա ռուսական, Հայաստանն էլ փոքրնա, Ադրբեջանն էլ մտցնեն, այդ Նախճեվանի հետ կպցնեն, սիրուն մեծանա, բայց լինի ռուսի տիրույթում, ռուսին այո ձեռ կտա։ Ռուսին ինչի պիտի ձեռ չտա, ավելի մեծ Ադրբեջան ուժեղ եւ 100% ռուսական, եւ Հայաստանն էլ մի քիչ փոքր եւ անկախ Ռուսաստանից, ինչ ասի անեն։ Հասկանում եք դա։ Դա վատություն չի անձնական հայի, դա ուղղակի շահերն է Ռուսաստանի։ Ու այս պլանը, որ նրանք ունեին, ձախողվեց երկու պատճառով։ Ամենակարևոր պատճառը հայ ազգը իմաստուն ազգ է։ Երկրորդ պատճառը Փաշինյան։ Այդ իմաստուն ազգը պահեց։ Եվ մինչև օրս պահում է։ Հասկանում եք։
Եվ մենք ապացուցեցինք, որ այո, մենք կարանք եղանակ փոխենք։ Այո, այն 44 օրը, որ այն տղեկը կրվեցին, ու այդ 4 ժամից 4 օրը, որ պլանավորված էր, 44 օր սարքեցին, ու տարբեր հարթակներում մենք կարողացանք ինտերնացիոնալ ինչ-որ պոզիցիա պահենք, բարձրացնենք։ Նպաստեց նրան, որ հիմա գոյություն ունի Հայաստանի Հանրապետություն, որը պայքարում է Արցախի համար եւ Հայաստանի համար։ Ու ում դեմ է պայքարում Ռուսաստանի, Թուրքի եւ Ադրբեջանի դիմաց։ Հələ չեմ ասում այդ ISIS, Պակիստան, Մակիստան, դրանք էլ կան։ Հասկանում եք։ Մենք ապացուցեցինք, որ այո, եթե մենք պոզիցիայի հարցը լինի, մենք կարողանում ենք եղանակ փոխենք։ Իսկ եթե մեր պոզիցիան այնպես է, որ եւ Ֆրանսիան, եւ Ամերիկան, եւ Ռուսաստանը, եւ Պարսկաստանը, եւ Հնդկաստանը հետաքրքրված է մեզանով, ուզում է դեպի իրենց քաշի, մենք կարող ենք այո, ասենք սա այս դեպքում կգանք ձեր մոտ, այս դեպքում կգնանք այնտեղ։ Հասկանում եք, պոզիցիա պետք է բռնել ու ունի Հայաստանը դա։ Ինտերնացիոնալ այդ հարթակներում թեկուզ տարածաշրջանում Հայաստանը արդեն կարևոր է դարձել, որը մի ժամանակ ընդհանրապես չէր։ Սերժի եւ Քոչարյանի ժամանակ Հայաստանը կարևոր չէր։ Կարևորը մենակ Ռուսաստանի համար եւ Ռուսաստանը ուներ։ Ասում էր Քոչարյանը էս արա անում էր, ասում էր Սերժը էս արա անում էր։ Ասում էր գնա թուրքերի հետ ֆուտբոլ խաղա, գնում ֆուտբոլ էր խաղում, ասում էր Մասի Սարը հանի խաղացողների դոշից հանում էր։ Հասկանում եք։ Հիմա Ռուսաստանը շատ ցաներ վիճակի մեջ է։ Այն բանով, որովհետեւ Փաշինյանը եւ հայ ժողովուրդը խանգարում է նրա պլանները, որ Ամերիկայի հետ պայքարի։ Հասկանում եք ինչ կարևորություն ունի հիմա Հայաստանը։ Այդ դրա համար է, որ Բայդենից բռնած, Մակրոնից բռնած, Հոլանդիայի պարլամենտից բռնած, Եվրոմիությունից բռնած, երկու օր այդ կառույցներում եմ, նոր եմ վերադառնում։ Հասկանում եք Հայաստանի մասին ինչեր են խոսում։ Հայաստանը կարևոր է 30 տարվա մեջ, այսքան կարևոր չի եղել Եվրոպայի համար։ Ոչ թե նրանք հայրին սիրում են, չգիտեմ ինչ, կարևոր է սարքել Փաշինյանը եւ հայ ազգի իմաստությունը։ Այսինքն Ժորժ ջան, մենք ռուսերին չպետք է նայենք որպես մեր թշնամի կամ չի ուզում, ուղղակի նրա շահերը ուրիշ ճանապարհով է գնում, հասկանում եք։ Մեր ուզած ձևով չի, մեր ուզածը չի համընկնում նրանց ուզածի մեջ։ Հիմա ներքին պայքարագնում թե ով կհաղթի։ Եվ եթե հայ ժողովուրդը որպես ժողովուրդ հաղթեց, նա հաղթելու է Կրեմլին։ Կարող է մենք որպես ժողովուրդ քիչ ենք, ռուս ժողովրդից թույլ ենք, բայց ռուս ժողովուրդը մեր թշնամին չի, հասկանում եք, մեր ընկերն է։ Մենք չենք պայքարում ռուս ժողովրդի դիմաց, որ ասենք կկրվենք կամ բան։ Մենք պայքարում ենք Կրեմլի դիմաց։ Եվ մենք պայքարում ենք ոչ թե մեր զենքերով, ասենք կկրակենք բանը, մենք պայքարում ենք Ամերիկայով, պայքարում ենք Ֆրանսիայով, հասկանում եք ինչ հարթակների վրա է պայքարը գնում։ Ճիշտ որոշումներ եւ ոչ սադրանքներին տրվել եւ ճիշտ ժամանակ ճիշտ տեղ գնալ եւ Փաշինյանը եկա Ֆրանսիա, Ամերիկա, հասկանում եք։ Դա նպաստում է նրան, որ մենք կարևոր ենք դառնում։ Այն մարդիկ, ովքեր ասում են մենք առանց Ռուսաստանի կարանք ապրենք կամ առանց Ֆրանսիայի կամ Ամերիկայի, նրանք չեն հասկանում ինչի մասին են խոսում։ Այս աշխարհում, որում մենք ապրում ենք, մենք չենք կարող, ոչ մի երկիր չի կարող առանց ուրիշ երկրի ապրի։ Այն միտքը, որ մենք 100% մեր ոտքի վրա կանգնենք, ոչ մեկ ոչ մի բան փակենք սահմանը եւ դες բան չկա։ Մենք կախում ունենք եւ ռուսից, եւ պարսիկից, եւ ամերիկացուց։ Դրա համար այդ հասկանալով հանդերձ չի կարելի թշնամաբար սենց բարերով, բանով գնալ ունդեղ կռիվ անել։ Դիվանագիտություն է պետք, որը հիմա շատ լավ անում է։ Փաշինյանը նստում հելնում է Եվրոպայի հետ, իր պոզիցիան ուժեղացնում է, միաժամանակ ասում է ռուսը մեր համար մեկ դաշնակիցն է։ Ճիշտ է անում։ Գոնե վերջապես սովորանք պարսիկներից ու թուրքերից, որ դիվանագիտությունը ինչ բան է։ Հասկանում եք Ժորժ ջան։ Ուրեմն սառը դատողություն։ Ռուսին ատել պետք չի, որովհետև մենք մտածում ենք ռուսը ուզում է միշտ հային, ռուսը ուզելով չի, նրա շահն է այդպես։ Նա պայքարում է Ամերիկայի դիմաց, հասկացաք։ Իսկ այդ պայքարի ընթացքում զոհատալի իր ամենամոտիկ զինակցի, որը սխալ էր իհարկե, ձեզ ասել եմ։
չի կարելի դա անել, նա սխալվեց։ Այդ սխալի հետևանքները սա է, որ հիմա Ռուսաստանը չի կարողանում այդ իր պլանը իրագործի։ Բայց մենք պետքա դա ուղղակի հասկանանք, ընկալենք եւ ավելի ուժեղացնենք մեր պոզիցիան, ավելի կարևոր դառնանք։ Մենք պետքա դառնանք տարածաշրջանի ամենակարևոր երկիրը։ Մինչ օրս այս վերջի 10 տարին դա եղել է Վրաստանը։ Ադրբեջանը չէ, Վրաստանը։ Հիմա Հայաստանն է դառնում տարածաշրջանի ամենակարևոր երկիրը։ Դրսի երկրների համար էկոնոմիայի բանի մասի չի խոսքը, դա էլ կլինի ապագայում։ Հասկանում եք, ու դա շատ ճիշտ ճանապարհ է։ Եթե մեկը կա, որը ուզում է դուրս գա Ռուսաստանի ու արդեն դուրս է եկել 100% այդ կոնտրոլի տակից, դա Փաշինյանն է։ Միառժամանակ, եթե մի հոգի կա, որ ուզում է 100% գնա թռնի ռուսի գիրկը ու ռուսի սարայի, դա Քոչարյանն է։ Դաշտանները հետը, կներեք, դաշնակները հետը։ Դե դաշնակը հիմա արդեն Քոչարյան դաշնակ, նույն բանն է։ Դաշնակ կարակ ասեք ռուս, սենց ասեմ։ Ռուսի ընկերն էլ գիտեք ով է։ Կարակ ասեք դաշնակ նրանցից։ Մի խոսքով սա հասկանալ է, պետ Ջորջ ջան, սա մենք պետք է ընկալենք, ազգովի ընկալենք։ Ու ինչի համար եմ ես սա ասում, որ հասկանալով քայլեր անենք։ Այս մասով էլ եմ խոսացել։ Տեսեք, երբ որ Գանդիի արձանը վառում էին, ես ասեցի, որ դա դավաճանություն է, դա չի կարելի անել։ Հնդկաստանը մեր բարեկամն է, ոչ միայն հնդիկ ժողովուրդը, որպես երկիր մենք ձեռա տալի, հասկանում եք, չի կարելի Գանդիի արձանը վառել։ Ինչ որ դաշտակներ գնացել են վառել, ասում են նա բան է եղել, Աթաթուրքի համախոհն է եղել։ Արա ձեր ուղեղին զունգ արա, դուք մի հատ հասկանում եք ինչ եք անում, երբ Գանդիի արձան եք վառում։ Ձեր իդեալները տարեք ձեր պապային բանին ընդ սովորացրեք, ինչի մասին եք խոսում, հայ ժողովրդին եւ Հայաստանին պետք է այդ Գանդիի արձանը։ Այս դրա համար ասում եմ, հանկարծ մտներովը չանցնի, օրինակ գնաք Ռուսաստանի դրոշը վառեք, կարծեք Ռուսաստանը մեր թշնամին է, որովհետեւ չի կարելի դա անել, հասկանում եք, դա մեր պոզիցիայի համար ճիշտ չի։ Մենք պետք է հասկանանք, որ ռուսը Կրեմլը մեր ընկերը չի, որովհետև իրան ընկերական չի պահում, նրա շահերը ուրիշ է, դա հասկացանք, բայց դա չի նշանակում, դա պատճառ պետք է չլինի, որ գնանք դրոշակ վառենք, կամ ռուսը, որ գալիս է տուրիստ Հայաստան, գնանք ռուսին նեղացնենք, ծեծենք, մեծենք, հասկանում եք, դա դավաճանություն կլինի Հայաստանի Հանրապետության հանդեպ, որովհետև դա մեզ ձեռ չի տալի։ Մենք պետք է անենք ինչ որ մեզ ձեռ է տալի, պետք է չանենք ինչ որ ձեռ չի տալի։ Այդ էմոցիաները թողեք մի կողմ։ Նրանք, որ այդ էմոցիաների վրա են աշխատում, գալի ասում են հողերը տվեց կամ էսի բանը, լարեք թոյթան։ Երկու անգամ որ նետ սպասիբա ասեք, մի երկու չափալախ, մապալախ խելոք կնստեն տեղները։ Սրանք հələ տակ են, սրանք հələ այդ 90-ականների բանը vocation-չել է, այս Ռոբերտ Քոչարյանը, դաշտանները, դաշնակները, արա ես դրանց անունը փոխեք, ես էլ պրծնեմ էլի, հա, կներեք, այդ դաշնակները նույն ռետորիկան են բանանում, ոչինչ, դա էլ կփոխվի։ Այս ժողովրդի զայրույթն ու ցասումը նրանց կդրթի, որ նրանք կատու դառնան, այն սիրուն խելոք սեղանի տակի կատուներից։ Ջորջ ջան, ինձ հազար ներողություն, եթե ես ուղղակի մի քիչ երբ հոգով եմ խոսում, սենց ասեմ, մի փոքր կարող է ինչ-որ բան ասեմ, որ մեկ ինչ-որ մի քիչ նեղանա, կամ ինչ-որ մի բան են չի, հազար ներողություն Ջորջ ջան։ Իսկապես իմ մտադրության մեջ չկա, որ ինչ-որ անձի, կամ ինչ-որ մեկի իսկապես սենց նեղացնեմ, կամ ինչ-որ բան անեմ, ուղղակի մեկ-մեկ ճիշտը ասելուց հայկական հին խոսք ասում է, ինչ-որ մեկը, որ ճիշտը ասում է, մի հատ էլ ձի տվեք, որ շուտ նստի փախնի գնա չսպանեն։ Հասկանում եք, ուղղակի դա իսկապես այդպես է։ Հայկական իմիջայլոց աղբանա, այնց իմաստությունն է, որը հոլանդական գրքից եմ կարդացել, տարբեր ազգերի իմաստություններից են խոսում ու հայկական այս ասվածքը այնտեղ գրված էր։ Ուրեմն Ժորժ ջան, հիմա այդ ժողովրդի այդ զայրույթը բանը մենք տեսնելու ենք։
Ես այսօր տեսա դրա սկիզբը, դե արդեն ինչ-որ միտեղ տեսել էի, բայց չէի բարձրաձայնում, որովհետև ասացի, ես իմ դուրը չի գալի, որ Հայաստանում ինչ-որ մեկին կապ չունի, որ ծեծեն կամ վախացնեն կամ ինչ-որ բան անեն, ինչ-որ ժողովուրդը դա անի, դա ահռելի բան է, հասկանում եք, դրանից վատ բան չկա, որ ներսում իրար ուտենք, բայց դա արդեն սկսվել է, ես տեսել էի մի քանի անգամ, ուղղակի այսօր հիմա դուք երևի շատերը տեսաք, որ այդ կինը ժուրնալիստ է, որը նրան հարիչի ժուրնալիստ այդ անունը տալը, որովհետև նա ժուրնալիստիկայի հետ կապ չունի, էթիկայի կողմից, ասենք շնորհքի կողմից ոչ մի բան ժուրնալիստի հոտ չի գալի վրայից, բայց էլի գնաց է մտե ժողովրդի մեջ, սրանց էլ լկտիության չափը նայի, գնաց է մտե ժողովրդի մեջ, եթե չեմ սխալում, այդ Արտաշատի այդ գյուղերից էր բաներ, ու էլի այդ սադրած հարցերից էր տալի, ժողովրդին բզում էր, բա Նիկոլը Դավաճանը հողերը տվեց բան, ժողովուրդը ինչ արեցին, սրան վրա տվեցին, դենց բան չի բան, բայց մեկն էլ չրպեց, խփեց, մփեց, փախավ, ասում է ժողովուրդը սենց են անում, նենց են անում, բալավ, որ ասում այ ես ձեր կլասիկ ցավը տանեմ, բա ինչ եք ուզում անել, ժողովուրդը թողնի, որ հա ծաղկեք, խփեք, թքեք, էլ ինչ լավ է, խեղ ժողովուրդը էլ ինչ անի։ Ես այդ ժողովրդի ինձ դնում եմ իրանց տեղը, ասում եմ լավ, Էդվին ջան, դու տոլերանտ մարդ ես, քեզ ասենք կարող է դրթեն, բրթեն, քրվեն, ձեն չանես, բայց ինչքան այդ ժողովրդի տեղը ես լինեմ, ինչ-որ բաժակը լցվում է, չէ՞, ու այդ բաժակը լցվել է։ Ես խոսքս հիմա դիմում եմ ժուրնալիստներին, ովքեր իրան ժուրնալիստ են կարծում, դուք հասկանում եք ինչ եք անում, դուք հասկանում եք ձեր շեֆերը ձեզ ինչի են տանում, դուք գնում եք ընդեղ այդ ձեր շեֆի այդ փողերով, այդ փողը չի արժում, եթե ձեզ վնաս տան, Աստված ոչ անի, ֆիզիկապես, սաղ կյանքներ այդ ինվալիդ, այդ փողը ինչ եք անելու, մի գնացեք ժողովրդին, ցակեք, բան արեք, ասենք սադրեք, մի արեք դա, ժողովրդի զայրույթը, դա ահռելի մի հատ բան է, ու դա արդեն սկսել է, դրա դեմը էլ չես առնի, ուղղակի ժուրնալիստները, ովքեր իրեն ժուրնալիստ են համարում ու զակազներով այդպես բաներ անում, ես ձեզ որպես հայրենակից, որպես հայ ուղղակի խորհուրդ եմ տալի, մի գնացեք մտեք ժողովրդի մեջ, մի արեք, որովհետև ծեծելու են, էլ ասեն չեմ կարող ասեմ, քրֆելու եմ, իսկապես վնաս են տալու ձեզ, բաժակը լցվել է, մի արեք դա, նրանք ովքեր սենց եթերներով նկարը կողում են բան այդ մահացած այդ մեշոկներով բան ասենք սադրում են ժողովրդին, մի արեք դա, ժողովուրդը ձեզ դա չի ներելու, ժողովրդի զայրույթի նման վատ բան, մենք ախր պատմություն ենք տեսել, մի հատ պատմությունը նայեք, ասեցի, հələ եվրոպական ցիվիլ օրինակներ բերեցի, ասենք Նապոլեոն, ոնց եկավ Նապոլեոնը, բոլոր այդ հարուստ օլիգարխների բանին մորթեցին, հասկանում եք, դրանց այդ մանգլավիկների, դրանց ժուրնալիստների սաղին մորթեցին, տենց եկավ այդ մարդը, այդ հեղափոխությունը, որ ասում են Ֆրանսիայում, եկավ, մտավ, եկավ, հասավ Բելգիա, ուզում էր մտներ Հոլանդիայում հասկացան, հեսա գալու են մորթեն թագավորին, թագավորը ինչ արեց, պարլամենտ բան արեց, ասեց լավ, ես իմ ուժը տալիս եմ սենատին, պարլամենտին, 1842 թիվ, ընդեղ ասեց մինիստրները բան են, մինիստրներ դրեց, ասեց սրանք պատասխանատու են, որովհետև այն ժամանակ ոչ պատասխանատու կար, ոչ էլ մեղավոր կար։ Հասկացա, որ ժողովրդի դիմաց չի կարելի քայլեր անել, ժողովրդի զայրույթը ահռելի մի հատ բան է, բայց արդեն ուշ էր, Բելգիայի ու Ֆրանսիայի համար ուշ էր։ Ուրեմն ժողովուրդ ջան, ուշադիր եղեք, հիմա ես իմ հայրենակիցներին, լավ հայրին, ժողովրդին եմ դիմում, ուղղակի խնդրում եմ, մեղմեղեք, սպանություն, բան դա չի կարելի, հասկանում եք, ինչ-որ դանակահարություն, բան չի կարելի, ուղղակի դա հարիչի մեր ազգին, հարիչի մեր երկրին,
զերծ մնացեք, իհարկե ես ասում եմ, եթե սադրում են հենց ես нет спасибо ռուսերենով, որովհետև նրանք ռուսի զակազ են անում։ Нет спасибо, եթե ասենք չափից դուսա լարեք, բայց ֆիզիկապես խնդրում եմ մի վնասեք, ասենք, չգիտեմ, խփել, ծեծել, ատամ ջարդել, բան չի կարելի ուղղակի։ Մանավանդ կին արմատ նա ինքը իրան որպես ասենք հարի չի բանում, որպես կին, բայց այդ ժուրնալիստին ասենք մի խփեք, չափը չրփել, բաներ ասենք, կարող եք բրթել, ուղարկեք, բայց մի ծեծել, բան չի կարելի։ Կենթանին որ կենթանի է, հասկանում եք, իշուկին ես որ տեսնում եմ նստած մեկը խփում է, ես նեղվում եմ։ Ուղղակի չի կարելի դա։ Ժորժ ջան, ես սա ասում եմ, որովհետև ես այդ ճանապարհը տեսել եմ, տեսնում եմ, հասկանում եք, դա դրան է տանում, հների շարժու ձևը տանում է դրան։ Նրանք, ովքեր վերևում նստած են, նրանց պարագլուխները, ոնց է Ռոբերտ Քոչյան, ասենք, հոթելից լայվ անում, այնտեղ իր բաներին հետ հետևորդները կանգնած են, այդ հետևորդները պրոբլեմների մեջ են ելնում, բայց ինքը չէ, ինքը ապահով նստած է։ Ժամն էլ եկա Տոմսը կառնի կթռնի Շվեյցարիա, այնի այնքան միլիարդներ է գողցել, այնքան կարավոր աշխարհի տարբեր տեղեր է թավրի։ Այնի ուղղակի Կրեմլին է խոս տվել, որ բերելու է այդ մեղրին տալու է Հայաստանի սենց անել, ունենց անել, հասկանում եք։ Ուղղակի ես ձեզ ասում եմ, այդ ոչ առողջ ընդդիմադիրների հետևողներ կամ զակաս կատարողներ, այդ սա զայրույթը ձեր վրա կոնկրետ ձեր վրա է լինելու, որովհետև դուք եք փողոցներում, այդ ժուրնալիստներին դուք եք գնում ժողովրդի մեջ սադրում, հասկանում եք, ձեր վրա է լինելու, եւ ինչպես ասում էր Գալուստը, ես մի ժողովրդից կողքին եմ, երբ ժողովուրդը այնտեղ է, ես այնտեղ եմ, հետո ասում են Գալուս դու այնտեղ ես, ասում եմ չէ, ես ֆիզիկապես այնտեղ չեմ, ուղղակի որ երբ իմ մարդիկ այնտեղ են, ես այնտեղ եմ, հասկանում եք, ձեզ ժերտվային տալու մի ընկեք նրանց թալակը, ժողովրդի դեմ չի կարելի դուրս գալ։ Երկու բան կա, Ժորժան, որ միշտ մտներիդ մեջ պահեք, ժողովրդի դեմ չի կարելի դուրս գալ, էդի մեկ, երկրորդը ժողովրդի կողմից ընտրած ընտրյալին, վարչապետը, որը իսկապես ժողովրդի կողմից է, մեծամասնություն ընտրել է, չի կարելի նրան վարկապեկել, որովհետև դուք դա կանում եք ժողովրդի դիմաց։ Ասենք 1 միլիոն մարդ 800,000 հոգի գնացել ասեն Նիկոլը իմ վարչապետն է, այդ մարդը լավ մարդ է, պիտի գործ անի։ Ասենք հիմա էլ տեսնում եք ինչ չափսերով են սատարում։ Ու այդ ալիքներով չի խափեք, որ քիչ են, մեկ տեսնում եք, գիտենք ինչքան մարդ է սատարում։ Այդ մարդու երբ դու գոռում եք դավաճան, ասեք թույլ, բան դուք այդ ժողովրդին եք այդպես անվանում։ Հասկանում եք։ Դրա համար այդ ժողովրդի զայրույթը ուղիղ, ոչ թե ծալապատիկ են կողերով, բանով, որ Փաշինյանը ասում էր խելոք, թավիշ, բան, ժողովուրդը արդեն անցել այդ քայլից։ Ոստիկաններն էլ ձեզ չեն օգնելու, որովհետև ոստիկանները ժողովրդին էլ չեն օգնում։ Ասում եք խելոք կանգնած են։ Ոստիկանը արդեն լավ մարդ է։ Այն ասող Աստծո գառա։ Մարդ երեխա է ունում, ասում եմ մեծանա լավ մարդ դառնա, ոստիկա դառնա։ Արդեն այդ մակարդակի լավ ոստիկանություն ունենք։ Խելոք, ձեզ էլ չեն օգնելու, ժողովուրդը որ լավ հազարավոր։ Ինչ ոստիկան պետք է օգնի։ Բանակն էլ չի գալու օգնի, որովհետև բանակի 80-90%-ը էլի Փաշինյանական է, որովհետև բանակը ժողովրդի կողքին է։ Այդ այն բանակը չի, որ Արցախից բերես մարտի 1 անես մարդկանց կրակես սպանես, տանես նորից Արցախ։ Փողերն էլ տաս իրանց գալոդով ձեռանց, որ ասենք լավ արեք, ապրեք, էլ ցենզուր չանեք։ Հասկանում եք, եղանակ է փոխվել։ Հայաստանը ունի դուխով ժողովուրդ, Հայաստանը ունի դուխով ընտրյալ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին վերջապես զգացել է, որ ինքը դուխով է ու իսկապես արժեք ունի, որ Հայաստանում մարդը վերջապես արժեք ունի։ 2-3 տարի որ թողեցիք, հասկանում եք, հներին է վերաբերվում։ Երբ Սերժը մտածում էր, հեսա Փաշինյանը գա, այդ հողերի հարցը լինի, ժերտվա տանկեթա հետ գամ, նա սխալ մի հատ մտածեց, որովհետև այդ 2-3 տարին որ Փաշինյանը եկավ, նա ժողովրդին համ լեզու դրեց ժողովրդի բերանը, համ դուխ տվեց, համ էլ ցուցադրեց, որ այո, ես եկել եմ, որ չեմ թալանում, ես սարքում եմ երկիրը։ Տեսեք Ժորժ ջան, անցավ միջև Փաշինյանը 2008 թվականից միջև
18 թվականը Հայաստանի Հանրապետությունը առելա զենքեր, որ պաշտպանի Իրան, Ադրբեջանի եւ Թուրքիայի դիմաց։ Ընդ որում ունեցել են 2016 թիվ, որ թուրքերը եկել են, սպանել են, այն 800 հեկտարը վերցրել են, բան ասեք, պետք է մենք զարթենք, սկսենք զենք առնել։ Այդ ընթացքում Սերժիկը զենք է առել, որ մեզ պաշտպանի։ 18 եւ 19 թվականին Սերժից հետո Փաշինյանն էլ է եկել զենք առել։ Բայց արի ու տես, Փաշինյանը այդ 2 տարում այն 10 տարվա Սերժիկի զենքի առածի 60%-ից ավել, 62% զենք է առել։ Այսինքն Փաշինյանը, որ եկավ, շատ անգամներ է, մի քանի անգամ ավել զենք առել, քան Սերժիկը։ Բայց ժողովուրդը դա տեսնում է, չէ՞։ Ճիշտ է, նա չէր բարձրաձայնում։ Հիմա մարդ կա, չէ՞, ես այն օրը տեսա, մեկը գրել ասում է, բա որ այդքան զենքեր արեխի չեն ասում, որովհետև ձեր նման չի, նա չի PR-վում զենք, ասի առել եմ, բայց ի վնաս հայ ժողովրդին, որ Ադրբեջանը իմանա ինչ առե, ոնց առե, երբ առե, նա չի PR-վել զենքով, կարար աներ, որտեղ փաստերը կան, բայց նա սիրում է հայ ժողովրդին, նա աշխատում է հայ ժողովրդի եւ Հայաստանի շահերի համար, դրա համար չի PR-վել։ Դրա համար ասֆալտով է PR-վել, սենց ասեմ, ու իսկապես հիանալի մի հատ ասֆալտապատած երկիր է սարքել, հիմա ուր էթում ես մեքենա չի փչանում, առաջ 5 կիլոմետրով քշում էր, ասում էր մեքենաս արդեն փչացավ, այնքան դարուփոս էր, հասկանում եք։ Զենքի առումով, էկոնոմիկայի առումով, ցանկացած առումով, հələ մի հատ դուք նայեք Ժորժ ջան, էսի մի հատ ախր այն որ ասում շատ հեշտ է տեսնելը։ Այդ մարդը 2018-ի թվից եկել է, 21 թիվ է, 19, 20, 21, 2.5 տարի, 3 տարի է։ Այդ 3 տարվա մեջ 2 տարի հիմա, սենց տենես տարի ու կես կորոնա և այդ առելի պատերազմը, այսինքն էդի ոչ թե պետքա Հայաստանը առներ, հիմա էլ պետքա ջախջախված լիներ, պետք է Հայաստանը ընդհանրապես, որ ասում են կապիտուլացիա, պետք է մենք ոչ մի բան չունենայինք, չէ՞, կապիտուլացիա, եկե մտել են, հայրին ջախջախել են, բա հələ մի հատ նայեք էկոնոմիային, Ժորժ ջան, մենք կորոնա ունեցանք, մենք պատերազմ ունեցանք, բայց հələ մի հատ տեսեք ինչքան փող է մտնում բյուջետ, մի հատ տեսեք ինչեր են սարքում, ջրամբարներ, թունելները լուսավորել են, լիֆտերը քաղաքում 500 քանյաց սարքել են, որ սենց ոչ սենց բան չէին կարող անեին, ջուր են տանում այդ ուջան տեղերը, որ մարդիկ ջրի երազում են 20 տարի ջուր չկար, ջուրը ինչա չեք տանը մարդկանց հասնեք, Իմիջայլոց, ուջան գյուղ, դպրոց, մանուկներին, փոքր մանուկներին դասավանդում է մի հատ կին, այդ դպրոցի դիրեկցիան, այդ կնգա ամուսին դաշնակ, դասերի փոխարեն, որ դաս տան, հական նիկոլական քարոզչություններ են անում դասի փոխարեն, ծնողները զանգում, երեխեքի դեթմա տուն պատմա, ծնողը զանգում բողոքում է, լուրը գա եկե հասել է ինձ, ուջան, դպրոց այնտեղ, և մի դասատու, ես հարգանքալից մի քիչ սենց ասեմ նրա ընտանիքի մեջ, այդ կնոջ ընտանիքի մեջ, մոտիկների մեջ կա լավ մարդ, ես ճանաչում եմ, ինք ինձ չի ճանաչում, բայց ես գիտեմ ինք ով է, այդ հարգանքի բանով, իմիջայլոց Հոլանդիայում են ապրում այդ մարդիկ, հարգանքի առումով, որ ես հարգում եմ այդ մարդկանց, ավել բան հիմա չեմ ասի, բայց այս բանը կասեմ, այդ կինը, ով որ երեխեքին դասի փոխարեն, դաս տալու փոխարեն, հակա նիկոլական քարոզչություններ անում, դասի ժամանակ եւ դպրոցում, ամոթ ձեզ դիկին, ամոթ, 1000 ամոթ, նրա ամուսնուն, որը դա խրախուսում է, ամոթ քեզ, դաշնակ շունշան որդի, այն վատ դաշնակի տեսակ, ես ձեզ ասել եմ, դաշնակներ կան լավն են, որ իսկապես հայրենասեր են, դու դրանցից չես, դու վատն ես, ամոթ քեզ, տնօրինության է այդ դպրոցի,
որոնք դա խրախուսում են եւ առաջ են տանում։ Ամոթ ես, հազար ամոթ։ Իսկապես ամոթ ես։ Չնայած դուք ինչ գիտեք ամոթը ինչ է, բայց կզգաք, ժամանակը կգա կզգաք։ Ես ասել եմ, սա համացանցի տիրույթն է արդեն, ձեզ բոլորը մնում է, ինչ որ դուք անում եք, ձեր կարճ խելքով։ Սա մնում է, ձեր թորները ծորներն են տեսնելու դուք ինչ եք արել։ Սա մի թեթև այդ առումով, որովհետև Ժորժ ջան, ձեզ ասել եմ, որ Հայաստանից շատ մարդիկ դիմում են ինձ, որովհետև ասենք ինչ որ միտեղ չեն վստահում պատգամարմիններին, դե 20-30 տարի ասենք ոստիկան է եղել է թալանչի, էս եղել է թալանչի, ենի ԱԱՑ չենք ունեցել, բան, ասենք մարդիկ մոտիկ չեն վստահում, միտեղից էլ վախենում են, հիմա ասենք ինձ են բանանում, ես էլ ճշտում եմ, դա ինֆորմացիաներ կա, ասենք բաներ կա, որ ես ասելու եմ։ Նա որ պետք է ավելի շատ դրա մասին խոսամ, կխոսամ, ինչ որ քիչ է պետք, քիչ կխոսամ։ Սա այն բաներ, որ մի փոքր պետք է խոսալ, ասեցի։ Իմիջ այլոց Հայաստանից նույնիսկ իմ հետ կապի մեջ են դուրս գալիս Հայաստանի այդ ոստիկանության աշխատակիցները, այդ քննիչները, բաները, ինչ որ բաներ իմանալու, ասելու, նախորդ ձեզ ասեմ, արդեն մի քանի անգամ ասեցի։ Ցանկացած մարդ կարող է ինձ դիմի, նույնիսկ պատգամարմիններ, նույնիսկ ոստիկանները, բարով եք եկել։ Բայց ինձ էլ չհարցնեք, սրա անունը տվեք, նրա անդրունը տվեք, ոչ, ես ոչ մեկի անունը չեմ տալի, մեկ, թե ով է ինֆորմացիան հասցրել։ Երկրորդը, եթե զանգում եք իմ անուն ազգանունը ուզենաք, խնդրեմ, զանգում եք իմ տարիքը, իմ պասպորտի համարը բան, զանգեք օրողպորոս տղեկին։ Օրողպորոս տղեկը ապրում են Մոզամբիկում, ունեն այս եղջյուրների մի հատ գործարան, որ ինտերնետով կմտնեք կիմանաք։ Պատասխանը պարզ է, եթե պարզ չի ասեմ, մի հարցրեք ինձ այդպես բաներ։ Հարցրեք, նա ինչ որ կարծում եք, որ ես կպատասխանեմ, ասենք նորմալ բաներ, եթե ինչ որ թեմա կա, որ խոսանք, պատգամարմիններ խոսանք, բայց ավելորդ բաներ մի հարցրեք։ Ես արդեն իմ լայֆերում ասել եմ, ես ոչ մեկի անուն, ազգանուն, թե ով ինչ ասեց բան, դա ձեր գործն է, այո, ես ոստիկանության աշխատող չեմ, ես հարգում եմ ոստիկաններին որպես պատկան մարմինների ներկայացուցիչ եւ խաղաղությունը պահպանող Հայաստանի, բայց դրանից ավել հասկացաք արդեն։ Ուրեմն Ժորժ ջան, հիմա մի հատ էլ ուզում եմ մի թեթև անդրադառնամ ինչ որ մի հատ ավելի լավ թեմայի, որովհետև մի քանի բան կար ավելի նեգատիվ բաներ կար մեջը։ Ժորժ ջան, ընտրությունների առումով ես ամեն օր հետևում եմ, թե ընտրական այդ կարգը եւ ընտրությունների այդ որ պետք է ընտրությունները անեն, թե դա ոնց է ընթանալու, ու ես ձեզ պետք է իսկապես մեծ ուրախությամբ ասեմ, որ ես զգում եմ եւ տեսնում եմ, որ ասում եմ կաշվից վրա եւ աչքերով երևակայներով տեսնում, լսում եւ զգում եմ, որ ընտրությունները շատ ճիշտ ձևով են անցկացվելու եւ շանսը, որ ինչ որ մի հոգի կամ ինչ որ մի խումբ, որ կեղծիկ անի, դա նիհիլ է։ Նիհիլ, այսինքն շատ քիչ է, համարյա 0-ին է հասցրած։ Հասկանում եք։ Դա ուղղակի ինձ հոգևորում է եւ ինձ նորից դուխ է տալի, որ այո, Փաշինյանի կառավարած Հայաստանում կաշառքներ կարող է լինեն երկրի մեջ բան, բայց վերջի հաշվով, որ ասենք այդ տուփը տանեն, ասենց ասեմ 100 զենի փոխարեն մեջը որ կա 200 զենի բան անեն, դա չի լինելու, հասկանում եք։ Այդ մասը բացառվում է, որովհետև այդ մարդիկ այնց լավ են աշխատում։ Եվ ես ուզում եմ իմ կոմպլիմենտները տամ ոչ միայն Փաշինյանին, պարոն Փաշինյանին, այլ ես ուզում եմ իմ կոմպլիմենտները տամ այն հանձնաժողովին եւ այն մարդկանց, ովքեր զբաղված են այս ընտրություններով։ Մինչև հիմա գործը լավ եք անում։ Իսկապես շնորհակալ եմ եւ հույսով եմ սա այսպես կշարունակվի եւ դուք այդ ձեր ուշիմությունը չեք կորցնի վերջի 2 շաբաթը, որը հիմա վաղվանից սկսում է եւ ամեն ինչ կընթանա այնպես, ինչպես բոլոր ցիվիլ երկրներում, այսինքն մարդը եկել է ձենա տվել, ասենք X կազմակերպության, այդ իր ձենը կհաշվի որպես X կազմակերպության։ Չի
Չի հաշվի երկու հատ կամ ասենք ուրիշ կազմակերպ։ Ինչ ոնց որ եղել է առաջները, որ Սերժիկը ոնց էր ասում։ Ասում էր ինչքան եք ուզում խփենք։ 50 եք ուզում, չէ, 70, 60, ինչ էր ասում, ոնց էր ասում, որ այդ վերջում էր ասում, իրոք, այո, իրոք, հիմա իսկապես խփելով չի արդեն, ինչքան ձեն կգա, այդքան կտրամադրեն, այդքան կհայտարարեն։ Այդ մասը շատ լավ է արված։ Մյուս մասը, որ այդ կաշառքների հետ է կախված, ես հասկանում եմ, որ դա էլ եմ ասել, որ 300,000 հոգի պետք է ընդունեն գործի, որ այդ ընտրակաշառքների դեմը առնեն լրիվ։ Դա ուղղակի հնարավոր չի, հասկանում եք, բայց մեծամասնությամբ դա արվում է։ Ժորժ ջան, հասկացեք, եթե Հայաստանի Հանրապետությունից, ոստիկանությունից տեսուչը, այդ քննության տեսուչը, ոստիկանը զանգում է Հոլանդիա, ինձ խնդրում է, որ ես իրան ասենք ինչ-որ բանով օգնեմ, որ ինչ-որ բան բացահայտի, ինչ-որ ասենք բան, հասկանում եք ինչ աշխատանք է տարվում։ Արվում է այդ աշխատանքը։ Ես ուրախ եմ, որ արվում է։ Ճիշտ է 100%-ով չի ստացվի, բայց թեկուզ 50%-ով որ ստացվի, մենք էլ ձեր հետ միասին մի 30-40%-ով անենք, 90%-ով քչացնում ենք կոռուպցիան։ Իսկ իմ ու ձեր պարագան ասել եմ ոնց է։ Ես ասում եմ դա ասենք իմ եթերներով։ Տեսակ, ժողովրդին խրախուսում եմ, որ կաշառքներ չվերցնեն, բացատրում եմ, որ դա չի կարելի, օրենքով չի կարելի, մորալով, ասենք մեր հոգով, բանով, մեր կուլտուրայի կողմից չի կարելի, եւ եթե կարծում եմ, որ այդ մարդիկ էլ ճար չունեն, ասենք դրթե-բրթել են, ասում եմ, որ վերցրեք եւ պատժեք այդ ձեր կաշառք տվողին, որը ձեր հոգին ուզեցել է առնի, եւ մի տվեք ձեր հոգին, գնացեք ընտրեք ուրիշի։ Եվ Ժորժ ջան, ես ձեզ բոլորիցդ իսկապես շնորհակալ եմ նրանք, ովքեր թեկուզ մի փոքր լումա են ներդրել իրենց ինտելեկտով թե ուժի մեջ, որպեսզի Հայաստանում կայանան ոչ կոռուպցիոն ընտրություններ, որ հայ ժողովուրդը ընտրի նրան, ու որ ժողովուրդը ուզում է։ Կլինի դա սև, սպիտակ, կոլոտ, բոյով, քաչալ, մազով, դա կարևորը չի, կարևորը ժողովուրդն է ընտրել։ Եմ ասում եմ լավ է, վատա դու ես ընտրեք, եմ ասում եմ ուղեղներս, դեմքներս մի կողմ ու գնանք աշխատանք տանենք։ Դրա համար է կարևոր, որ լեգիտիմ կառավարություն լինի, որ ժողովուրդը չխոսան, հասկանում եք Սերժի ժամանակ ընտրություններ գիտեին, որ բանա ու դրանից հետո կառավարությունը գալիս էր ու մի քանի տարի ժողովուրդ բողոքում էին, որ դա սուտի ընտրություններ է, մենք չենք լսում, չենք անում, հասկանում եք։ Դա պետքա բացառել, պետքա մենք ունենանք լեգիտիմ կառավարություն, որը մենք արդեն իսկ ունեինք, հրաժարական տվեց Փաշինյանը, եւ ունենալու ենք։ Դրա երաշխիքը հենց ինքն է, հենց պարոն Փաշինյանն է։ Ասել եմ, համար մեկ մարդը այդ մոտորը, այդ մեխանիզմի, որը երաշխիքն է, որ հները չգան մեկ եւ այնպես անում, որ ամեն ինչ անցնի օրենքի շրջանակներում։ Դա երկու։ Ժորժ ջան, ես ձեզ շատ սիրում եմ, շատ հարգում եմ։ Իմ հարգանքը հայ ժողովրդի նկատմամբ իսկապես մեծ է։ Որովհետև եթե ես իմ ժողովրդին չհարգեմ, ես չեմ հարգում ինձ։ Եթե նույնիսկ ես ձեզ ասել եմ, եթե մարդու ժողովուրդը, ու դա մենակ հայերին չի, ես ցանկացած ազգերի ներկայացուցիչ կասեմ, եթե քո ազգը թոփալա, քորա, քաչալա, չգիտեմ ինչա, քոննա, գնա կանգնի քո ազգի կողքին։ Եթե մեր ազգը վիրավորված է, գնա կանգնի կողքին, գնա վերքերը օգնի բուժի, գնա միասին պետք է անես, քոնն է, հասկանում ես։ Ես իմ ազգին սիրում եմ, ես սիրում եմ իմ ժողովրդին, իր ժողովուրդը ասել եմ, դա մեծամասնությունն է, դա հասարակ ժողովուրդ, դա ասենք, այտենց ինձ եղել է, չէ, որ մի հոգի, որ ասենք, իմ կարծիքով ժողովրդի հետ կապ չունի, ինձ ասում է, բա ես էլ եմ, չէ, ժողովուրդ։ Ասենք երկիրը գրփեն, մրփելա, ասենք թալանելա, բան եք ինձ ասում ես էլ եմ ժողովուրդ։ Ոչ, դուք ժողովուրդ չեք։ Հայաստանի
Հանրապետության ժողովուրդը դա մեծամասնությունն է, որը ցավոք սրտի ոչ ապահով խավի ժողովուրդն է։ 60-ից 80%, եթե մեղմ ասեմ, ոչ ապահով ընտանիքներ։ Դա է ցավոք սրտի Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Հենց այդ ժողովուրդը, որին հներին եմ հիմա դիմում, այդ ժողովուրդը հենց այդ մարդիկ, որոնց դուք ժեխ եք անվանում, որոնց դուք անվանում եք զոմբիներ եւ անխելքներ բաներ, հասկանում եք։ Զոմբի են, անխելք են, ինչ են, իմն են, իմ ժողովուրդն են։ Ես նրանցից մեկն եմ։ Եթե նրանք անխելք են, ես էլ եմ անխելք։ Այդպես է կյանքը։ Դուք ձեզ գերադասում եք, խալաթ եք անում։ Այսպես քիթ մրթով այդ սիրուն այդ Փաշինյանի այդ կառուցած այդ ասֆալտներին եք ռաստ գալու։ Ժողովրդի դեմ չի կարելի դուրս գալ։ Ուղղակի Ժորժ ջան, գիտեք ինչ կա, այս Թավիշը եւ այս պատերազմը, իհարկե Թավիշը լավ էր, պատերազմը մի հատ ահռելի բան էր, վատ, ասենք հասկանում եք, գենետիկայի մի հատ սերունդ ոչնչացրեցին, մի հատ սերունդ աղջիկ դժբախտացրեցին, որը կարող էին ամուսնանային այդ տղաների հետ։ Բայց ցանկացած դուռ, որ փակվում է, մի դուռ բացվում է, ցանկացած վատ բան, ինչ որ կողմեր էլ ունի, որ պոզիտիվ կարող ես օգտագործել։ Այս պատերազմի պոզիտիվը գիտեք ոնց էր, ինչ էր։ Ամենակարևորագույնը բոլորի դեմքները, այդ մասկաները պատրվեց, այն ամենաթաքնված, այն KGB-ի բանը, գործակալը, որը սուսիկ-փուսիկ կարող է գոռանել Նիկոլ Վարչապետ, դրա դեմքն էլ պատրվեց։ Սրանք պատերազմից հետո լրիվ բան էին անում, որ հեսա Նիկոլին կսպանենք, ժողովուրդը փուրը կտա, ժողովուրդը մենք էլ չէ, ժողովուրդը, որ ռուսին բերենք, ասենք, արա այս ինչ լավ է, ռուսեկա մեզ փրկեց, այն էլ ինչ, ժողովուրդը իմաստուն դուս եկավ, ու հիմա ժողովուրդը գիտի, այն ընտանիքի մեջ նույնիսկ գիտեն, հասկանում եք, աղբերը աղբոր հետ, կա, որ մի աղբեր, ասենք, ժողովրդի կողքին է, մյուս աղբերը, թալանչի շեֆ ունի, դրան է պատպաշտպանում։ Ասենք, աղբերը հասկանում է արդեն իր աղբերով է, ճիշտ է, գենետիկայով նույն բան են, արունակից են, բայց հասկանում է նրա հոգին, հոգեբանությունը։ Պատրվեց բոլորի այդ մասկեն։ Այն մարդիկ, ես էլ եմ ասում, այն մարդիկ, որ Թավիշի ժամանակ հելան բան արեցին, հետո այդ նավը խորտակվում էր, յանի փախան, նրանց մասկեն էլ պատրվեց։ Մյուս կողմինն էլ նույնը, հասկանում եք, դա է ուղղակի մի հատ լավ բան այդ պատերազմից հետո, որ մենք հիմա գիտենք ով ինչ է, որ ասում խաղաքարտերը բացված են, սեղանին դրված են, ու մենք այդ խաղերով խաղում ենք, ու ասենց ասեմ, ժողովրդի խաղաքարտերը 21 է, իսկ այդ հներինը, սա 2-ներ և 3-ներ է, են պոկեր խաղացողները և 21 խաղացողները կհասկանան ինչի մասին է խոսքը։ Խաղաքարտերը բացած են։ Կապիկություն անելն էլ արդեն չի աշխատում, մարդկանց գնալ վախացնելը չի աշխատում, ավելի զայրույթ է բերում, ժողովրդի ցասումը, ժողովրդի ջղայնությունը։ Ու դա ես չեմ ցանկանում, ուղղակի չեմ ուզենալը ու իմանալը, որ դա լինելու է, երկու տարբեր բան է, ես չեմ ուզում դա լինի, բայց նորից եմ ասում, հներ այն ճանապարհը, որ դուք եք քայլում, դա լավ ճանապարհ չի ձեր համար, ազգի համար էլ լավ չի, այո, որովհետև ես նորից եմ ասում, կրկնում եմ, այն բաները, որ կարևոր է, կրկնում եմ, որ բոլորս հասկանանք։ Ես չեմ ուզում, որ իմ երկրում լինի սպանություն, չեմ ուզում իմ երկրում լինի ծեծ, ջարդ, կապ չունի ում։ Ես նույնիսկ ասել եմ Քոչարյան, ես ուզում եմ, որ նա թալանա հետ բերի ու գնա նստի իր վճռագործությունների համար, բայց չեմ ուզում, որ Քոչարյանին ասենք ծեծեն կամ սպանեն, հասկանում եք։ Որովհետև ես կարծում եմ, դա ճիշտ չի, ես այդ մարդը չեմ, այդ տեսակի մարդ չեմ։ Ես կարծում եմ, դա ճիշտ չի ու ես իսկապես հավատում եմ, որ ճիշտը դա է, հավատալով եմ ասում, որպես քրիստոնյա եմ ասում, որպես մարդ արարած եմ ասում։ Մարդ արարածի մասին խոսալուց ես հիշում եմ պարոն Փաշինյանին,
Ինչի, որովհետև նա լավ մարդ է։ Որովհետև նա որպես մարդ, հիմա հայ չեմ ասում, ասենք վերցնենք որպես մարդ։ Հասկանում եք։ Ասենք Փաշինյանին վերցնենք որպես մարդ, ես տեսնում եմ նրան այդ շնիկը։ Հիշում եք, որ շնիկ նվեր ստացավ, սենց գամփրծիրուն, սենց գրկել էր բաներ անում։ Այդ մարդը չէր խաղում, նա այդպիսի մարդ է։ Ասում են թուլ է, թուլ չի, նա լավ մարդ է, նա աշխարհի ամենաուժեղ մարդն է։ Իսկ այն սատկած առյուծ քշողը, որ առյուծին մի հատ հերիք չի սպանել է, պատկերացրեք, փաստերով միացած ասեմ։ Տարածաշրջանի ամենաաղքատ, թշվառ երկրի առաջնորդը գնացել է ավելի մի հատ թշվառ կոնտինենտ, որ ուտելու փող չունե, սոված մեռնում է բան։ Զենք, մենք սուտանավի տոմս-մոմս առել բյուջեից բանից գնացել հասել անդեղ, զենքով գնացել է դուելի, իր դուել, խեշ կենթան ընդեղ կանոնած է, խպես սպանել է այդ առյուծին, ամենահզոր կենթանում, որ ես միշտ ասում եմ, մենք առյուծ ենք, բան չէ, հայ ազգը առյուծ է, գնաց այդ հայ ազգի սիմվոլին սպանել է, երիք չի մի հատ սպանել է, մի հատ այդ սատկած առյուծի վրա նստել է, մի հատ էլ նկարվել է, բերանել, ռեխը բացել է, ոնց որ բան արել, գնաց է փղի, չգիտեմ ինչն է ջարդ է, կներեք արտահայտությանս համար, պարսկա հայերը այդ բան ունեն, փղի, բանը որ ջարդում ես մեծ բան է, էլի, կներեք։ Մի հատ մեծ բան արել, խեշ կենթանուն, ասենք հզոր այդ սիմվոլ այդ հայի սիմվոլն է, չէ, հիշում եք, որ Կիլիկյան երբ Բալանիները այդ Կիլիկիայի բանին հանձնեցին, այդ թագավորությունները փախան, թագավորության բաները տարան Իտալիա, այդ առյուծը միջև օրս Վենետիկում կա, որ մտնում եք այդ առյուծի այդ արցանը սիմվոլ է այդ բանի, գնաց այդ խեղճ առյուծին սպանելա, նստելա վրան նկարվելա։ Հələ ես չեմ ասում նրա այդ տղեկի բան այդ հարազատ բարեկամները, Աֆրիկա ինչ կարմիր գրքի մեջ ինչ կենթանի կա սպանել են, հետո նկարվել գցել են բան։ Մի հատ է Facebook է գցե, դե իրանց մոտ, իրանց աշխարհում դա ուժեղություն է։ Հասկանում եք, սենց է, պատկերացնում եք, դա հոգեբանություն է, Ժորժ ջան։ Էսի հնավուրց, այն որ ասում է հետամնաց բան է, հին ժամանակ թագավորները, որ ուզում են ցույց տալ մենք ուժեղ ենք, այդ մեն մի հատ առյուծ էին սպանում, դրա այդ առյուծի կաշին բան գլուխ դնում են ուսենի բան, հələ մեն ասում են տեսեք մենք ուժեղ ենք, առյուծ ենք սպանում։ Հետո այս 100 տարի առաջ որ այդ ֆոտոգրաֆիան եկավ, այդում առյուծ էին սպանում, նկարում են, այդ ասում են տեսեք ես ինչ ուժեղ տղա եմ, առյուծ եմ սպանում։ Այդ հետամնաց բանը միջև մեծ դրանց մեջ կա ինչ 90-ական, ես ասում եմ 90-ականներն են ուզում հետ բերեն։ Դրանք ուզում են 1015 թիվը, 1915 թիվը հետ բերեն։ Այդում առյուծ է սպանում։ Գալիս է այդ նկարումը գցում է համացած։ Այս 2 օր առաջ էլ ասում է չեմ էթա հետո խոսամ, բայց դուելի է թափ թող գա։ Ինձ զենքով ուզում ալնի։ Հələ կեթաս, բայց պրիմիտիվ կեթաս սպանության, բանի մեջ առաջ ձեզնից առաջ ընկնող չլինի։ Խոսքը լինի սպանության, վազեք, բայց որ ասում են արեք խոսանք, երկիրը դզենք, բանանեք չկա։ Բա ոնց կլինեք։ Ոչ հայր մերը գիտեք։ Հարցնում ես ինչ ասում, ալբանացի եմ։ Լավ, շատ բան չանեմ, Ժորժ ջան, այս Քոչարյանի առումով ասել եմ, այդ մարդը նա եթե մենք իսկապես նայենք, տեսնենք նրա նա խելացի մարդ է, դա ասել եմ, բայց եթե նայենք նրա քաղաքական ինտելեկտը, այդ քաղաքական գործը չի ինտելեկտը, 0, հետի 1, հայերեն լեզվի իմացությունը ոչ այնքան որ կարողանա լինի ազգային ժողովի անդամ կամ ընդհանրապես մասնակցի ընտրություններին, իսկ այն հոգեբանական բանի մասով էլ Փաշինյանը ասեց, այդ սատկած առյուծ քշողը թե դի հոգեբանական ճիշտ է ասած, հələ պետք է դեռ մի հատ նայենք։ Ինչ ասում եմ, ինչ կենթանի հզոր բան կա, այդում սպանում է, կրակում է, լավ է մատով մի հատ սենց ես արել, յանի sense բռնել բերանը ճղել ես, մատով մի հատ սենց ես արել, սպանել ես, մի հատ էլ նկարվել ես, քեզ էլ դրել ես տրթատի տեղը, յանի բանը, ցմի սպանիր, առյուծի սպանիր, հիմա էլ եկել ես ուզում ես Հայաստանը փրկես։ Ու ոնց ես ուզում փրկես, հələ մի հատ իրանց հարցրեք։ Ախր այդ հարցը այն Պետրոսը շուշուտ տալիս է, չէ՞, ով մոտը գալիս ասում է, լավ, Փաշինյանը սենց է անում, բա դու ոնց ես անելու։ Ասում են մենք Շուշին կբերենք Հադրութ, ասում է ոնց, ասում է դե կբերենք, էլի, ասում է ոնց չգիտեն։ Իսկ այդ Շուշի Հադրութի առումով ասել են, մենք ոչ մի բան չանենք, ոչ մի բան այդ Շուշին ու Հադրութը գալու է։ Որտեվ համաշխարհային այդ կառույցները, համաշխարհային այդ բոլոր երկրները, որը հայամետ են հիմա, շահ ունեն, դրանց օգտի համար է, որ այդ
Հադրութն ու Շուշին հետ գա։ Դա այդ մեխանիզմը արդեն աշխատում է, հասկանում եք։ Դա ժամանակի հարց է։ Ժորժան, բերեք մի հատ էլ լավ բանով վերջացնեմ, մի հատ խոստում տամ ձեզ, ուղղակի մի քանի անգամ ասել եմ, ուղղակի դա չի ստացվել։ Ես ձեզ ասում եմ, որ այս գալացող երկու շաբաթը, սա մի հատ բուրըն շաբաթ է լինելու, վերջի երկու շաբաթը, մինչև ընտրությունները։ Այս շաբաթվա մեջ դուք շատ բաներ եք տեսնելու ու ավելի շատ ոգևորիչ, ոնց ասեմ, դուք վատ բաներ էլ եք տեսնելու, սա ասել եմ ձեզ, սադրանքներ ամեն օր բան, բայց որոշ բաներ էլ եք տեսնելու, որ ոգևորվելու եք, ձեզ ուժեղ եք զգալու։ Բերեք հետևենք մեր վարչապետին և ամենակարևորը բերեք հետևենք մեր ժողովրդին։ Հայ ժողովուրդը իմաստուն է, նա ընտրել է մի հատ մարդու, ով ժողովրդի մեջից է դուրս եկել, ով ժողովրդին, նա ով ժողովրդի կամքն է կատարում։ Բացի դրանից, մենք ընտրել ենք, դուք ընտրել եք մի հատ մարդու, ով խարիզմա ունի, հասկանում եք, նրան դեմքը մենակ նայելուց, ասենք այդ կերպարը, եթե հոգեբանական, ասենք այդ բանի Փաշինյանի նկարը ցույց տակ տարբեր մարդկանց, ուրիշ ազգերի, նրանք կասեն սա լավ մարդ է, հասկանում եք, նրա դիմագծերը, նրա շարժուձևը, նրա այդ ժողովրդին գրկելը, փաթաթվելը, հասկանում եք, այս ճանապարհը, որ հիմա նա քայլում է եւ ժողովրդի հրամանով է քայլում եւ ժողովրդի կողքին եւ ժողովրդի մեջտեղ, սա տանում է մի հատ ուժեղ հաղթանակի։ Ու այդ հաղթանակի նշանները մենք այս երկու շաբաթվա մեջ վաղվանից սկսված, մենք արդեն տեսել ենք, բայց վաղվանից սկսված մենք ամեն օր տեսնելու ենք։ Ուղղակի իմ հորդորը պարոն Փաշինյանին, հիմա անձամբ պարոն Փաշինյան, ես ուղղակի գիտեմ, որ դուք տեսնում եք, ես հիմա ես իմ խոսացածը տեսնում եք, ես ուղղակի խնդրում եմ ձեզ, ձեր ապահովությունը ձեր կյանքը ձերը չի, հասկանում եք, ձեր կյանքը ժողովրդինն է։ Դուք երբ այդ քայլը, դուք ինքներդ գիտեք, սա որ ասում եմ, գիտեք, որ այնքա ժամանակ որ քայլ արեցիք ժողովրդի անունի ժողովրդի համար, դուք ձեր կյանքը նվիրեցիք արդեն ժողովրդին։ Դուք իրավունք ուղղակի չունեք ձեր կյանքը վտանգել ինչ-որ հասկանալի է։ Ուշադիր եղեք, երկու շաբաթ ժամանակ կա։ Աշխարհում սև եւ վատ մարդիկ եւ երևույթներ կան, աշխատում են, նրանք երբեք չեն հանգստանում։ Դուք իրավունք չունեք հանգստանալ։ Դուք իրավունք չունեք սենց հանգիստ նստելու։ Ուշադիր եղեք, ձեր կյանքը թանկ է ժողովրդի համար եւ դուք ունեք ծառայություն կատարելու ժողովրդի դիմաց։ Ձեր անունը ոսկե տառերով գրվելու է հայոց եւ աշխարհի պատմության մեջ, դա ես եմ ձեզ ասում, այդպես է լինելու։ Բայց մեր ճակատագիրը մենք ենք որոշում, դուք ձեր ճակատագիրը որոշում եք ձեր քայլերով, ձեր, հասկանում եք, այդ ամեն ինչ գծված չի, մենք որոշ բաներ կարողանում ենք փոխենք, հասկանում եք, ուշադիր եղեք, ձեր ապահովությունը գծագրել տվեք, գծեք, ոչ մի ռիսկ, 0.001% թեկուզ ռիսկ չի կարելի վերցնել, հասկանում եք։ Ժորժան, ես ձեզ շատ սիրում եմ, շատ հարգում եմ, Աստված ձեզ պահապան, Սուրբ Հոգին թող լինի ձեր մեջ, ձեր կողքին, թող այս երկու շաբաթվա մեջ իմ հայ ժողովրդին իմաստությունը ավելի շատացնի Սուրբ Հոգին, թող Հիսուսը լինի ձեր կողքին,
Աստված միշտ բարի է, բոլորին է սիրում, թող Աստծո բարիքը ձեզնից, մեզնից անպակաս լինի։ Ես ձեզ շատ սիրում եմ, Ժորժ ջան, մնացեք բարով ու մնացեք առողջ։